Ողջույն բոլորին, այս տեսանյութը ինչպես ընտրել կարի մեքենա տան համար։ Կարի սարքավորումների մոդելների մեծ մասը, որոնք առկա են ժամանակակից շուկայում, բավականին արժանի են որակի, ֆունկցիոնալության և տան օգտագործման համար։ Համենայն դեպս խոսքը վերաբերվում է ամենահայտնի կայացած բոլորի կողմից նախընտրելի ապրանքանիշերին։ Հիմա դուք տեսնում եք այն ձեր էկրաններին։ Այստեղ ես նշել եմ ամենատարածված ֆիրմաները, բայց կան ֆիրմաներ, որոնք հայտնի չեն, բայց ոչ մի բանով չեն զիջում իրենց ֆունկցիոնալությամբ այս հայտնի ֆիրմաներին։ Իսկ ինչու է խորհուրդ տրվում ընտրել հայտնի ֆիրմաներ, դրա մասին մի փոքր ուշ կխոսեմ։ Կարի մեքենաների մոդելների առատությունը բարդացրել է ընտրությունը, հատկապես սկսնակի համար։ Այս տեսանյութը կօգնի ձեզ կողմնորոշվել, թե ինչ է ժամանակակից մեքենաները և հասկանալ, թե ինչպես ընտրել տան համար կարի մեքենա։ Նախքան կարի մեքենա գնելը դուք պետք է հստակ կողմնորոշվեք, թե ինչի համար է ձեզ հարկավոր մեքենան, հիմնականում ինչ եք կարելու, ինչ ծանրաբեռնվածությամբ, ինչ կարատեսակներ են անհրաժեշտ լինելու, որպեսզի կարողանաք իրագործել ձեր ծրագրերը։ Եթե ձեզ հարկավոր է կարի մեքենա, որտեղ պետք է կատարեք պարզ գործողություններ, օրինակ սրբիչներ, սփռոցներ, հագուստի վերանորոգումներ կատարեք տունը, կարեք թեթև և միջին գործվածքից պարզ հագուստ, կարող եք ուշադրություն դարձնել ոչ թանկարժեք մոդելներին, հիմնական գործառույթներով, այսինքն հիմնական կարատեսակներով։ Այն կարող է լինել Brother LX 700 օրինակի համար, բայց կարող եք ընտրել նաև այդ գնային սիգմենտի մեջ մեկ այլ ուրիշ ֆիրմա, որ դուք կնախընտրեք։ Այսպիսով, կարի մեքենա ընտրելիս պետք է հստակ կողմնորոշվեք ինչ եք կարելու և ինչ քանակով։ Մեծաքանակ բարդ հաստ կտորների համար, որ կարի տարբեր գործվածքներ, խորհուրդ է տրվում ընտրել արդյունաբերական մեքենա։ Ժամանակակից կարի մեքենաները լինում են էլեկտրոմեխանիկական և համակարգչային, որ ասում են նաև էլեկտրոնային։ Յուրաքանչյուրը ունի իր առավելությունները և թերությունները։ Էլեկտրամեխանիկական մեքենաները կառավարվում են թափքի անիվներով, լծակներով, ներսում մեխանիկա և էլեկտրական շարժիչ, որը շարժման մեջ է դնում մեխանիկական դետալները։ Նման մեքենաների առավելությունը սարքի պարզությունն է և վերանորոգումը, հուսալիությունը և ցածր գինը։ Համեմատած համակարգչայինի հետ նրանք կարող են ունենալ ավելի քիչ կարատեսակներ և գործառույթներ, բայց սովորաբար առկա հավաքածուն բավարար է տանը կարելու և տարբեր գործվածքների հետ աշխատելու համար։ Կարատեսակները սովորաբար լինում են 10-ից ավել։ Հիմա խոսեմ համակարգչային մեքենաների մասին, ինչով են այն տարբերվում։ Այստեղ կա դիսպլեյ էկրան, այն լինում է մեծ, փոքր։ Մեքենաներում կարող է լինել տարբեր թվով ծրագրեր, տարբեր հիշողությամբ կապված կարատեսակների հետ։ Համեմատած էլեկտրամեխանիկական մեքենաներին, այստեղ կարատեսակները շատ է, կապված ծրագրի հիշողության հետ։ Կան շատ ֆունկցիաներ տրիկոտաժ կարելու, ավերլոկի նմանակում, դեկորատիվ նախշեր։ Այս տեսակի նրանք լինում են շատ, քիչ, նայած ծրագրից։ Լինում է կոճակի անցքը 1-ից ավելի, ու քանակը այնտեղ կապված է գնի հետ, որքան շատ թանկարժեք է և այնքան շատ ծրագիր ունի, այնքան կոճակի անցքը օրինակ կարող է լինել 6-7 տեսակի, որը կատարվում է ավտոմատ։ Իսկ այստեղ կիսաավտոմատ։ Այդ իսկ պատճառով նման մեքենաները համեմատած էլեկտրամեխանիկականների ավելի թանկարժեք են և գնային առումով նրանք կես միլիոն ռուբլի կարող են արժենալ, նայած թե ինչ գործողություններ և ինչ քանակի աշխատանքներ է կատարում։ Փորձագետները ասում են, որ չպետք է կարծեք, թե էլեկտրոնային մեքենաները ավելի հուսալի են, քան էլեկտրամեխանիկականները, կամ ավելի դիմացկուն են, դա այդպես չի, ընտրությունը կատարվում է հիմնվելով, թե որքան հեշտ եք աշխատում էլեկտրոնային մեքենաների հետ և որքան գումար եք պատրաստ վճարել հավելյալ հնարավորությունների համար։ Եվս մեկ կարևոր հանգամանք դա մեքենայի մաքոքի տեսակն է, մաքոքը դա չելնոքն է, այն լինում է հորիզոնական և ուղղահայաց պտտվող և ճոճվող, սա ճոճվողն է,
Իսկ պտտվող մաքոկը դնում են հիմնականում արտադրողական մեքենաների, բայց կա նաև կենցաղային։ Ես ներկապահին կարող եմ ձեզ ցույց տալ միայն իմ արտադրողական մեքենան, քանի որ չունեմ կենցաղային կարի մեքենա, որը ունի պտտվող ռոտացիոննի մաքոկ։ Սկսենք հորիզոնական մաքոքից։ Հորիզոնական մաքոք դնում են և միջին գների, և թանկ մեքենաների վրա։ Այն հարմար է օգտագործման համար, որտեղ շպուլկան պատյանի մեջ տեղադրվում է միանգամից կեռիկի մեջ։ Այն շատ հարմար է սկսնակների համար, որտեղ աչքի է ընկնում իր պարզությամբ և հեշտությամբ։ Բայց կա նաև առանձնահատկություն։ Առանձնահատկությունը այն է, որ այստեղ պետք է օգտագործեք հիմնականում բարակ թելեր։ Դժվար է կառավարում թելի լարվածությունը, առավելությունը այն է, որ թափանցիկ է և դուք միշտ կարող եք տեսնել ինչքան թել է մնացել այնտեղ։ Այստեղ խորհուրդ չի տրվում օգտագործել հաստ, կոպիտ, խիտ ինչ-որ թելեր, որովհետև այն վնասում է մաքոքը։ Քանի որ հաստ թելերի դեպքում չելնոքի վրա միշտ կառավարելու տեղ կա, որ ավելի որակը լավացնում է, այստեղ այդ կառավարումը չկա։ Չնայած նրա, որ սա այս չելնոքների ամենամեծ մինուսն է, բայց դա չի խանգարում, որպեսզի դուք որակյալ կատարեք թեթև և միջին կտորների համար, այսինքն բարակ, թեթև, միջին կտորների համար։ Հաջորդ մաքոքը դա ուղղահայաց կամ ուղղահայաց ճոճվող մաքոքն է, այս մաքոքը համարվում է վետերանը մաքոքների մեջ։ Այն դրվել է լեգենդար Պադոս, Չայկա, Ռադոմ, Վերինտասի առաջին մոդելներում։ Աչքի է ընկնում պարզությամբ, հուսալի է և աշխատում է շատ երկար տարիներ։ Այսօր այս տեսակի մաքոքը դրվում է և բյուջետային մեքենաների վրա, և թանկարժեք մեքենաների վրա։ Այս մաքոքի հիմնական առավելությունը դա իր ամրությունն է և տարբեր թելերի օգտագործելու և հաստ խիտ գործվածքների հետ աշխատելու ունակությունը, քանի որ ստորին թելը ունի կարգավորելու հնարավորություն։ Շպուլկան դրվում է այս կաղապարի մեջ, նայած մենք այն ասում ենք որպես չելնոք, մաքոք, բայց մաքոքը մեխանիզմն է, որ մեջն է, եկեք ես սրան նույնպես անվանեմ մաքոք, որովհետև չգիտեմ հայերեն անվանումը։ Այսպիսով, այս մաքոքի վրա կա շուռուպ, որտեղ մենք կարողանում ենք թուլացնել այդ լարվածությունը, երբ որ հաստ թել է անում ենք թույլ, երբ որ բարակ թել է ձգում ենք այս շուռուպը և կարգավորում է թելի լարվածությունը և կարի որակն ենք կարգավորում դրանով։ Այստեղ չկա այդ հնարավորությունը և շատ դժվար է ներսից դա կառավարել, դրա համար հարկավոր է անպայման մեխանիկ, որ դա կատարի, եթե դրա իհարկե անհրաժեշտությունը լինում է։ Մյուս մաքոքը համարվում է ուղղահայաց պտտվող կամ ռոտացիոննի մաքոք։ Ռոտացիոննի մաքոքը առաջադեմն է բոլոր մաքոքների մեջ, այն հաճախ տեղադրվում է արդյունաբերական մեքենաների վրա, այս տեսակի մաքոքը կոչվում է նաև արդյունաբերական։ Կենցաղային մեքենայի մեջ դրա առկայությունը ցույց է տալիս նրա բարձր դասը։ Նման մաքոքի առավելությունը դա հեշտ կարգավորումն է, լավ աշխատանքն է, նույնիսկ բարդ գործվածքների հետ և ցածր աղմուկ, կարի բարձր արագություն։ Ամենակարևորը ծանրաբեռնվածության դիմակայելու ունակությունն է։ Հիմնականում նման մաքոքով մեքենաները թանկ են, քանի որ այն նաև հագեցած է տարբեր պարամետրներով, էլեկտրոնային են, մեծ դիսպլեյ, կարատեսակների շատություն, ասեղնագործություն նույնիսկ, և այդպիսի մաքոք չեն տեղադրում բյուջետային մեքենաների վրա։ Սովորաբար այս մաքոքը օգտագործում են, այսինքն տեղադրում են միայն թանկարժեք մեքենաների վրա։ Չնայած ես տեսել եմ նաև բյուջետային մեքենաների վրա նման մաքոք, բայց այն հիմնականում անհայտ ֆիրմա է և դրա վրա ինչ-որ ակցենտ են տվել, որպեսզի գոնե ինչ-որ մի բանով առավելություն ունենա այդ մեքենան։ Սա որպես ինֆորմացիա, բայց ուզում եմ, որ դուք մտածեք, որ եթե կա նման մաքոք և այն պետք է դիմանա ծանրաբեռնվածության, ապա բյուջետային մեքենայի վրա շատ դետալներ կա, որ պլաստմասից են, որ պլաստմասը կարող է լինել ոչ բարձր որակի, այսինքն այդտեղ շատ բաներ կա, որ ծանրաբեռնվածությանը չի կարող այդ մեքենան դիմանալ։ Հետևությունները ուզում եմ թողնել ձեզ, որովհետև այլ կերպ ասած այս տեսակի մեքենաների վրա նման մաքոքը անարդյունավետ է ուղղակի։
Օրինակ, ի տարբերություն պտտվող մաքոքի, այս ճոճվող երկուսն էլ ուղղահայաց են, ճոճվող մաքոքի կարի արագությունը սահմանափակ է, այսինքն դանդաղ է համեմատած պտտվողի և աղմուկ է բարձրացնում շահագործման ժամանակ։ Չնայած նոր մոդելը, այսինքն նոր ժամանակակից մեքենաների վրա դա այդպես նվազագույնի է հասցրած, որ գոնե անաղմուկ աշխատի, որտեղ հիմնականում նման մեքենաների վրա դրվում է ճոճվող ուղղահայաց մաքոք։ Այս մաքոքով մեքենաները համարվում են всеядные, այսինքն ամեն ինչ կարող, որտեղ այստեղ կառավարվում է թելը և կարելի է հաստ կտորներ կարել և այլն, և համել не жалко будет։ Այնպես որ եթե տան համար եք օգտագործելու, խորհուրդ է տրվում այսպես էկոնոմ կլասի մեքենա ընտրել, որտեղ այստեղ կարող եք զբաղվել և օրինակ պեչորկա կարեք, և կվիլտինգ անեք, այսինքն ասեղնագործեք, և թեթև հագուստ կարեք, վերանորոգեք, այսինքն այս մեքենան թույլ ծանրաբեռնված, ոչ ամեն օր աշխատանքի համար է։ Հորիզոնական մաքոքով մեքենաները նույնպես օգտագործում են հոբիների համար, զգեստների, բայց ավելի էլի կրկնեմ թեթև, միջին, բարակ կտորների համար։ Հաստ նույնպես կարող եք կարել, բայց չչարաշահել։ Եվ էլեկտրոնային և էլեկտրամեխանիկական մեքենաները ունեն բոլորը նույն համարյա առանձնահատկությունները, այս պլաստինաները, որտեղ որ կան նշումները, քանի սանտիմետր, միտեղ կա թելելու ինչ-որ հարմարակ, միտեղ չկա այն, լապկաների ընտրությունը, կարատեսակների շատ թե քիչ, այսինքն ամեն ինչը ապահովված է մեքենաների մեջ կա։ Ասեղնագործության համար այստեղ այս ատամիկները չի իջնում, օգտագործում են ահա այսպիսի պլաստինա, որը որ փակում է այդ ատամիկները։ Այն դրվում է հետևյալ կերպ և արդեն կարող եք ասեղնագործել։ Իհարկե ասեղնագործությունը չի տալիս այնպիսի որակ, ինչը որ կտար ասեղնագործող մեքենա, բայց ահա այս թաթիկի, որը կվիլտինգի թաթիկ է համարվում, դրա օգնությամբ կարող եք ասեղնագործել և այս պլաստինայի։ Սա այսպիսի մեքենաների, երբ որ չկա ատամիկները իջնելու այդ հարմարանքը, չնայած հիմա համարյա թե ուրիշ մեքենաների մեջ կա այդ հարմարանքը, բայց եթե ձեր նաբորի մեջ կա այս պլաստինան, ուրեմն պետք է այսպես տեղադրեք։ Իսկ այս թաթիկը տեղադրում են, այստեղից հանում են և այն մտնում է և շուրուպով ձգվում է հետևյալ կերպ։ Այսինքն այս շուրուպից պետք է հանեք այս ոտիկը և տեղադրեք այդպես։ Բոլոր նաբորների մեջ կա այսպիսի թաթիկներ, որը երկու կողմից կարում են, համարյա թե ստանդարտ բոլորի մեջ կան այս նաբոր, այս հավաքածուները։ Այս տեսակի մեքենաների մոտ ատամիկները իջնում է կամ այս հետևից, կամ ներսից, չուլոքի մոտ տեղ կա, կամ էլ այստեղ ուրեմն այսպես մի հատ տեղ կա, որտեղ այսպես առաջ եք տանում և ատամիկները իջնում են։ Այդտեղ դուք կարող եք ասեղնագործել, որը ավելի հարմար է։ Այստեղ նույնպես տեղադրվում է կվիլտինգի թաթիկը և ասեղնագործում եք։ Ես ընդհանրապես ոչ մեկին ոչ մի մեքենա խորհուրդ չեմ տալի, բայց այս մեքենան Ջանամե DS601-ն է, որպես խորհրդի կարգով կարող եմ ձեզ խորհուրդ տալ, բայց կասեմ, որ իրանց գնային սանդղակի մեջ կարելի է նախընտրել նաև Zinger, կարող եք ընտրել մեկ այլ ուրիշ ուրեմն արտադրողի, միևնույն է նրանք կարդարացնեն ձեր սպասելիքները։ Ես իհարկե ինչու եմ խորհուրդ տալիս Ջանոմը Հայաստանում օգտագործելու համար, քանի որ Հայաստանում ամենաշատը նախընտրում են այս ֆիրման, դա նշանակում է, որ ավելի շատ վարպետները կարող են ձեզ օգտակար լինել, մասերը շատ կլինի այս մեքենայի, մասնագետներ կլինի, այսինքն շատ օգտագործող մարդիկ կլինեն և կարողանան ձեզ խորհրդով օգնել, եթե ինչ-որ հարցեր առաջանա օգտագործելու ժամանակ։ Այստեղ ես օրինակի համար ցույց եմ տալիս երկու տարբեր կառավարման մեքենաներ, սա էլեկտրամեխանիկական է, մյուսը էլեկտրոնային, բայց երկուսն էլ համարյա գնային արժեքով նույնն են։ Ես ուզում եմ, որ դուք ուշադրություն դարձնեք ներքևի գրված այն տաբլիցային, որտեղ գրված է Chellock-ի տեսակը և
ինչ մեքենա է, ինչ կառավարմամբ, էլեկտրամեխանիկական թե էլեկտրոնային, կարա տեսակների չափը, այսինքն դուք դրանց վրա պետք է ուշադրություն դարձնեք մեքենան ընտրելիս և իհարկե գնի։ Իսկ այս տարբերակը, երբ որ մաքոքի այստեղ պտտվող մաքոքն է, ռոտացիոն է, եւ այստեղ կան, տեսնում եք, ինչքան շատ կարատեսակներ, այնտեղ մտնում են նաեւ, քանի որ սա կոմպյուտերացված է, այսինքն համակարգչային է, այնտեղ կան արդեն ծրագրեր շատ եւ պետլյանների քանակներ շատ։ Բնականաբար, որքան գինը բարձր է, այնքան ավելի շատ հնարավորություններ ունի մեքենան։ Մնացած ստանդարտ ֆունկցիաները բոլոր մեքենաների համար համարյա նույնն է, մեկը ունի թելելու հնարավորություն, մեկը ունի պետլայի մի քանի տեսակ, մեկը մեկ տեսակ, մեկի մոտ ավտոմատ է, մյուսի մոտ պոլուավտոմատ է, այսինքն կիսաավտոմատ է։ Երկուսի մոտ էլ դուրս է գալիս եւ նեղանում, այսինքն ստացվում է թև կարելու հարմարություն, լույսի շատ եւ քիչ վառ տեսակ, այսինքն դա նույնպես կապված է գնի։ Բոլոր նոր ժամանակակից մեքենաները հագեցած են համարյա թե նույն ֆունկցիաներով։ Ուղղակի միշտ հիշեք, որքան գինը բարձր է, այնքան ֆունկցիաները շատ են, ընդամենը դա։ Դրա համար ամենասկզբից ասեցի, նախքան կարի մեքենա ընտրելիս պետք է որ իմանաք հստակ ինչի համար եք դուք այդ կարի մեքենան ուզում։ Ինչ եք կարելու եւ ինչ ծառաբեռնվածություն։ Դա ամենակարևոր բանն է, որ դուք հենց սկզբից պետք է որոշեք եւ ձեր համար պարզեք։ Տան օգտագործման համար այս երկու մեքենաները հիանալի կարող են իրենց առջև դրված խնդիրը կատարել։ Նշեմ նաև, որ բոլոր ֆիրմաների այս կատեգորիայի մեքենաները նույն կատեգորիայով, այսինքն նույն մակարդակի մեքենաներ են։ Ամեն մաստեր այսինքն ամեն մասնագետ իր օգտագործած մեքենան է խորհուրդ տալու, որովհետև պարզ է, որ մենք բոլորս չենք կարող բոլոր կարի մեքենաները օգտագործենք։ Մենք օգտագործելու ենք մի քանի կարի մեքենա եւ մի քանի տարի ենք օգտագործելու, այսինքն դա այնպես է, որ ոչ մեկ չի կարող հստակ ասել որն է լավ։ Մանավանդ որ կարի մասնագետները նույնիսկ չայկապադոզ կարի մեքենաների վրա կարող են իրանց այդպես ասած շեդևեռները ստեղծեն, այսինքն դա մասնագետի ձեռքի շնորհքն է, այլ ոչ թե կարի մեքենայի։ Կարի մեքենան տալիս է արագություն, իսկ որակը շատ դեպքում մենք կարող ենք ստանալ նույնիսկ, ես ասում եմ, չայկա կարի մեքենայով, այսինքն դա մաստերի, մասնագետի հմտություններից է կապված։ Եվ աշխատանքի արագությունից, ուղղակի ինչքան խնդիրներ չի լինում կտորների հետ աշխատելու, այնքան արագ է զղջացնում։ Թե որը կընտրեք հորիզոնական մաքոքով ուղղահայաց, թե ռոտացիոնի, դա արդեն ձեր գումարից է կապված, ձեր նախընտրությունից։ Չգիտեմ որքանով իմ տեսանյութը օգնեց ձեզ ընտրության հարցում, բայց երևի թե ավելացնելու բան չունեմ, որովհետև իրոք բոլոր ֆունկցիաները բոլոր մեքենաների վրա նույնն են, ուղղակի մի տեղ կա, որ օրինակ այստեղ կնոպկաներով է հետադարձ կարա, իսկ մյուս տեղը այսպես դուք պետք է ձեռքով բարձրացնեք եւ իջացնեք, այսինքն որոշակի այդպիսի տարբերություններ են, բայց դա չի խանգարում ինչ-որ հագուստ ստեղծելու կամ կարի որակի հետ։ Նոր մեքենաների վրա լինում է նաև արագության կարգավորում, այսինքն դանդաղ արագ եւ ավելի արագ, որ դնեք կամ օրինակ ասեղը բարձրացնող հատկություն, այսինքն դա որքան մեքենան թանկարժեք է, այնքան այդ ֆունկցիաները կան։ Այսքանով վերջ փորձեցի անդրադառնալ ամենակարևոր բաների վրա, դա կառավարման տեսակն էր, մաքոքի տեսակն էր, գինն էր, որ պետք է կողմնորոշվեք ինչ եք ուզում։ Հուսով եմ կարողացա ձեզ օգտակար լինել։ Շնորհակալություն բոլորին, դիտումների համար։